եկեղեցու, որը սկսեց։ Հենց էլ բան Ադրբեջան եկեղեցից ասում է, սենց ա, նենց ա, սա սկսում է այդ անել, ու էլի ասում է, ժողովրդի մասին է մտածել։ Նա այն գլխից սուտ ասելով եկել է, տենց է շարունակում է։ Կամ մի մարդ է ասելով, վերանը մի 7-8 հոգու բռնում է եկեղեցում։ Տենց բանով է տել։ Որ ինքն էլ է, սաղ իրա ձեռին է, մենակ եկեղեցին չէր կարող, որ իրա ձեռի տակ վերյուներ, մի գնացել է եկեղեցու։ Ինչ կա չկա, ինքը արդեն մենակ անում է իրա ուզածը, նա թող մեկը չանի։ Ինքը պարզել ասում է։ Դե կալանավոր էլ է, նա մահանա էր ման գալի, որովհետև Տիան Ալիևն ասել էր, որ բանա, նա էլ մի մահանա էր ման գալի, առանց պատճառի, այն մարդի եկալավ բանտարկեց, թե եկեղեցուն է պաշտպանել։ Մեր ձևով ասել, ոնց հարձակվի, թե ինչ անեն։ Կամ գնում են տները, պոլիպետ են վերնում, ավելի են վերնում, ասում են զենքեր ա, տանում մեր իշխանությունը վերացնել։ Ինչքան սուտ կա, իսկի չգիտեն ինչով բռնեն, այդ տերտերներին բանի որ բռնել է, սաղ է ձևի, սուտի, ոչ մի բան չեն գտել, բայց սաղին էլ արել են։ Դուրս է գալի իշխանությունը, ինչ ուզում անում է ժողովրդի դեմ։ Նա ոնց կարող ժողովրդական։